Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, ներկայացնում եմ կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին տարեկան զեկույցը ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 127-րդ հոդվածի համաձայն կառավարությունը յուրաքանչյուր տարի մինչև մարտի 1-ը ազգային ժողով է ներկայացնում նախորդ տարում իր ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույց։ Այսինքն դե յուրե այսօրվա մեր զեկույցը պետք է վերաբերվի 2019 թվականի կառավարության գործունեության արդյունքներին, բայց հասկանալի պատճառներով մենք այսօր չենք կարող բավարարվել միայն 19 թվականի արդյունքների քննարկումով, ուստի իմ զեկույցը բաղկացած կլինի 3 մասից։ Առաջին մասը բուն զեկույցի բովանդակությունը, մեր գործունեությունը 19 թվականի հունվարի 1-ից մինչև կորոնավիրուսի ճգնաժամի մեկնարկը, երկրորդ մասը կնվիրեմ ճգնաժամի կառավարման ընթացքում մեր կայացրած որոշումներին եւ վերջում մեր հետագա անելիքներին։ Եվ այսպես կառավարության ծրագրի կարևորագույն առանցքային դրույթը կամ ամփոփիչ դրույթը, որը ընդունվել է 2019 թվականի մեկնարկին այս դահլիճում, հետևյալն է. առաջիկա 5 տարիներին Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեությունը միտված է լինելու Հայաստանի Հանրապետությունում բարձր տեխնոլոգիական, արդյունաբերական, ինչպես նաև բնապահպանական բարձր չափանիշներին համապատասխանող արտահանմանը միտված մրցունակ եւ ներառական տնտեսություն կառուցելուն։ Կառավարության ծրագրի առանցքային դրույթներից է զբաղվածության խթանումը եւ աղքատության կրճատումը։ 2019 թվականը, ինչպես գիտեք, յետհեղափոխական կառավարության գործունեության առաջին լիարժեք տարին էր եւ այդ ամբողջական տարին է, որ պիտի լիարժեք պատկերացում տար մեզ յետհեղափոխական կառավարության եւ քաղաքական մեծամասնության պոտենցիալի մասին։ Եվ ըստ այդմ շատ կարեւոր եմ համարում արձանագրել, որ 2019 թվականին հաջողվել է գրանցել 2008 թվականից ի վեր ամենաբարձր տնտեսական աճի մակարդակը 7.6%, որը ամենաբարձրն է ԵԱՏՄ երկրների, հարևան բոլոր երկրների եւ եվրոպական տարածաշրջանի երկրների համար։ Այսինքն 19 թվականին մենք մեր մեծ տարածաշրջանում գրանցել ենք ամենաբարձր տնտեսական աճը։ 2019 թվականին տնտեսական աճը ուղեկցվել է տնտեսության ճյուղային կառուցվածքի բարելավմամբ, ցածր գնաճով, ֆինանսական կայուն ցուցանիշներով։ Ամենակարևոր արդյունքներից մեկը այն է, որ մշակող արդյունաբերությունում աճը կազմել է 19 թվականին 12%, 2008 թվականից հետո առաջին անգամ ՀՆԱ-ի կառուցվածքում արդյունաբերությունը, խոսքը մշակող արդյունաբերության մասին է եւ ոչ թե, այսինքն հանք արդյունաբերությունը չի մտնում այստեղ։ 2019 թվականին մշակող արդյունաբերությունը դարձել է մեր տնտեսության առաջատար ճյուղը։ 2019 թվականին ամենաբարձր տնտեսական աճը արձանագրվել է կացության եւ հանրային սննդի ծառայության ոլորտում, նախորդ տարվա համեմատ աճելով 27.2%-ով, իսկ 2019 թվականի ընթացքում Հայաստան այցելած զբոսաշրջիկների թիվը աճել է 14.7%-ով։ Հայաստանից ապրանքների եւ ծառայությունների արտահանումը 2019 թվականին աճել է 10.3%-ով։ Արտահանման էական աճ է արձանագրվել կոնյակի 29.4%, մրգային գիդիների 70.2%, խաղողի գինու 25.3%, բուսական ծագման արտադրանքի 14.3% ապրանքախմբերով։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտում 2019 թվականին գրանցվել է շրջանառության շուրջ 30% աճ, որը ներառում է համակարգչային ծրագրավորման, ինչպես նաև էլեկտրոնիկայի, միկրոէլեկտրոնիկայի եւ այլ բարձր տեխնոլոգիական ուղղություններ։ Շատ կարեւոր եմ համարում արձանագրել, որ աճել է
միջին տեխնոլոգիատար ապրանքների արտահանումը 26.9%-ով, իսկ բարձր տեխնոլոգիատար ապրանքների արտահանումը աճել է 13.3%-ով։ Այս ցուցանիշներով ես ցանկացած ցույց տալ, որ կառավարության ծրագրի այն դրույթը, որ Հայաստանը պետք է դառնա բարձր տեխնոլոգիական, արդյունաբերական երկիր, արտահանմանը միտված տնտեսություն ունեցող այս ցուցանիշներով մենք կոնկրետ ապահովել ենք մեր ընթացքը դեպի այդ ուղղություն։ 2019 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսներին օտարերկրյա ներդրումների ներհոսքը կազմել է $2.2 միլիարդ, ինչը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավել է $465 միլիոն կամ 27.2%-ով, իսկ 2017 թվականի համեմատ $635 միլիոն կամ 41.3%-ով։ 2018-19 թվականների ընթացքում կառավարությանը հաջողվել է պետական բյուջեի հարկային եկամուտների հայտարարագրման ցուցանիշը ավելացնել $505 միլիարդ, սա հարգելի գործընկերներ, ավելի քան $1 միլիարդ է, եւ բյուջեի ցուցանիշները այս առումով աճել են 43.6%-ով եւ ուզում եմ սա ընդգծել մինչ հեղափոխական շրջանում իմ արած այն հայտարարությամբ, որ պետական բյուջեի եկամուտները 1-2 տարվա ընթացքում պետք է աճեն 30-35%-ով։ Ըստ էության 1.5 տարվա ընթացքում կամ մի տարի 8 ամսվա ընթացքում մեզ հաջողվել է պետական բյուջեի եկամուտները ավելացնել 43.6%-ով։ Եվ այս միջոցները օգտագործվել են հետևյալ կերպ. 199.1 միլիարդ դրամ նվազեցվել է հարկ վճարողների հանդեպ նախկինում ունեցած պարտավորություններ։ Եվ դե ֆակտո մենք այսօր լուծել ենք տասնամյակներով Հայաստանում քննարկման առարկա դարձած գերավճարների հարցը։ Երբ որ հարկային տնտեսությունը զանգում էր, ասում էր Գիտեք ինչ, ձեր պարտավորությունը հարկային 100 դրամ է, բայց քանի որ մենք հարկ հավաքելու խնդիր ունենք, պետք է 150 դրամ փոխանցենք։ Այսինքն 199 միլիարդ դրամ պարտք մենք վերադարձրել ենք բիզնեսին։ Ընդ որում, այս 199 միլիարդից 40 միլիարդը այն պարտքն է, որը նախկինում ավելացված արժեքի հարկի անցումային գերավճարները, դրանք այն պարտքերն են, որոնք 2017 թվին ընդունված հարկային օրենսգրքի փոփոխություններով ըստ էության դասակարգվել են որպես երրորդ սորտի պարտք, այսինքն այդտեղ կար ակնարկ, որ ընդհանրապես պետությունը գիծ է քաշում եւ այս պարտքից հրաժարվում է ըստ էության, բայց մենք հաշվի առնելով նաեւ բյուջեի եկամուտների գերակատարումը համարեցինք, որ դա շատ լավ խթան կլինի տնտեսական ակտիվացման եւ որոշեցինք այդ պարտքը վերադարձնել։ Իսկ 306 միլիարդ դրամով մնացած 306 միլիարդ դրամը ավելացել է պետական բյուջեի հարկային եկամուտներում, ինչը օգտագործվել է կոնկրետ նպատակների համար, ես հետագայում կասեմ, եւ կապիտալ ներդրումներ, եւ աշխատավարձերի բարձրացումներ, եւ թոշակների բարձրացումներ, եւ նպաստների բարձրացումներ։ 2019 թվականին հարկեր հնա հարաբերության ցուցանիշը կազմել է 22.3%, նախորդ տարվա 20.95%-ի համեմատ։ Այսինքն 2019 թվականի ընթացքում մենք 1.38%-ով հարկեր հնա ցուցանիշը ավելացրել ենք, սա չափազանց շոշափելի ցուցանիշ է եւ համարժեք է 90.7 միլիարդ դրամ լրացուցիչ հարկային եկամուտներին։ Եվ շատ կարևոր է արձանագրել, որ 2019 թվականի արդյունքներով առաջին 1000 խոշոր հարկ վճարողների վճարած հարկերի ծավալը նախորդ տարվա համեմատ ավելացել է 13%-ով, իսկ 2017 թվականի համեմատ 31%-ով։ Սա ինչի եմ հատուկ ընդգծում ցույց տալու համար, որ այս հարկային եկամուտները, ինչպես էլի շատ երկար տարիներ ընդունված էր ասել կամ բողոքել, ոչ թե փոքր եւ միջին, այսպես ասած, անտեր բիզնեսներից են հավաքվել, այլ մեծամասամբ այս ցուցանիշները ապահովել են խոշոր հարկատուների շնորհիվ կամ միջոցով։ 2018 թվականի մայիսից մինչև 2019 թվականի վերջ հավելյալ Հայաստանի Հանրապետությունում ի հայտ է եկել, այսինքն ստվերից դուրս է եկել
կամ ստեղծվել է ավելի քան 87,000 աշխատատեղ։ 2019 թվականի երրորդ եռամսյակի դրությամբ Հայաստանում գործազրկության մակարդակը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 2,1%-ային կետով, իսկ զբաղվածության մակարդակը աճել է 2,5%-ային կետով։ Սա ասում եմ ցույց այն բանի, որ կառավարության ծրագրում գրված քաղաքականությունը զբաղվածության խթանման, գործազրկության կրճատման ուղղությամբ շատ էական եւ շոշափելի արդյունք է արձանագրել 2019 թվականին։ Հաշվետու տարում նորոգվել եւ հիմնանորոգվել է 460 կիլոմետր ճանապարհ, որից 110 կիլոմետրը կառավարության սուբվենցիոն ծրագրերով։ Սա մի հիմնական մասով բյուջեի լրացուցիչ եկամուտների հաշվին։ 2019 թվականի վիճակագրական վերջին տվյալների համաձայն 2018-ի ընթացքում կառավարությանը հաջողվել է 2,2%-ային կետով նվազեցնել աղքատության մակարդակը եւ այն հասնել 23,5%-ային կետի։ Ծայրահեղ աղքատության մակարդակը նույն ժամանակահատվածում նվազել է 1,4-ից մինչև 1%։ Ես ուզում եմ հիշեցնել, հարգելի գործընկերներ, որ Իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրում որպես նպատակ արձանագրված է ծայրահեղ աղքատության վերացումը մինչև 2023 թվականը եւ այս տեմպով, եթե մեզ հաջողվի այս տեմպով շարունակել, մեզ դա կհաջողվի անել եւ նաեւ ըստ էության պետք է արձանագրել, որ համենայն դեպս նախաճգնաժամային շրջանում մենք ունեցել ենք աղքատության ամենացածր պատմական մակարդակը Հայաստանի Հանրապետությունում։ Հաշվետու ժամանակահատվածում Հանրապետությունում միջին անվանական աշխատավարձը ավելացել է 5,8%։ 2019 թվականի հունիսի 1-ից զինված ուժերի զինծառայողների ամսական վարձատրությունը կախված ծառայության վայրից եւ պայմաններից բարձրացել է մինչև 30%-ով, սեպտեմբերի 1-ից հանրակրթական դպրոցների շուրջ 38,000 ուսուցիչների, բարձրագույն ուսումնական հաստատությունների 2600 դասախոսների, առաջին օղակի 10,000 բուժաշխատողների աշխատավարձերը բարձրացել են 10-ից 30%-ով։ Հոկտեմբերի 1-ից փրկարար ծառայության սպայական անձնակազմի եւ կրտսեր խմբի աշխատավարձը բարձրացել է մինչև 52%-ով։ 2020 թվականի հունվարի 1-ից քրեակատարողական ծառայողների աշխատավարձը բարձրացել է 30%-ով։ 2020 թվականի հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը 55,000-ից բարձրացել եւ սահմանվել է 68,000 դրամ։ Կառավարությունը 2019 թվականի հունվարի 1-ից բարձրացրել է 64,084 նպաստառուների նպաստների, 3,307 զինվորական կենսաթոշակառուների կենսաթոշակների չափերը նվազագույնը սահմանելով 25,500 դրամ։ Սա 2019 թվականի հունվարի 1-ից։ Իսկ 2020 թվականի հունվարի 1-ից բարձրացվել է նաև 21,700, կներեք, էլի 19 թվականի հունվարի 1-ից բարձրացվել է նաև 21,785 աշխատանքային եւ 7,583 երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստացողների կենսաթոշակները նվազագույն կենսաթոշակի մակարդակ սահմանելով 25,500 դրամը։ 2020 թվականի հունվարի 1-ից կենսաթոշակների չափը բարձրացել է միջինը 10%-ով։ Հարգելի գործընկերներ, հարկ եմ համարում ընդգծել, որ 2018 թվականի մայիսից մինչև այսօր մենք ավելի քան 1,100,000 մարդու կամ աշխատավարձը, կամ նպաստը, կամ թոշակը ավելացրել ենք, ընդ որում պարտադիր չի, որ դա լինի բյուջեի ուղղակի ֆինանսավորմամբ, ուզում եմ հիշեցնել, որ համահարթ եկամտային հարկի սահմանման հունվարի 1-ից բարձրացել են 100 հազարավոր մարդկանց աշխատավարձերը։ Ես էլի ուզում եմ անդրադառնալ, քանի որ գիտեմ, որ շարունակ տարբեր նպատակներում այդ թեման քննարկվում է, պետական ծառայողների եւ պաշտոնյաների աշխատավարձի բարձրացմանը, ես ուզում եմ կրկին ընդգծել, այո, իմ որոշմամբ դա տեղի է ունեցել եւ դա տեղի է ունեցել, որովհետեւ Հանրապետության հրապարակի հեղափոխական հարթակից ես խոստացել եմ, որ պետական ծառայողների աշխատավարձերը կբարձրանան եւ այդ խոստումը ի կատար է ածվել։ Ինչու պարգևավճարների համակարգով եւ ոչ աշխատավարձերի համակարգով, որովհետեւ գործող աշխատավարձերի համակարգը, որ այսօր գործում է, իր ստեղծման առաջին օրից դեֆորմացված է եւ այսօր մենք հանրային
ծառայության բարեփոխումների շրջանակներում այս ողջ process-ը, որը մենք հիմա իրականացնում ենք de facto որպես աշխատավարձ, de jure որպես պարգևավճար, կտրանսֆորմացնենք ձեր հաստատմամբ եւ աջակցությամբ որպես աշխատավարձի համակարգ։ Ուզում եմ ասել, որ մենք պլանավորում ենք պետական կառավարման համակարգում հատկապես դատա իրավական համակարգում ավելացնել աշխատավարձերը, որովհետև մենք համոզված ենք, որ դա է ճանապարհը Հայաստանում արդյունավետ անկախ դատական համակարգ ունենալու։ Այսքանը աշխատավարձերի մասով հիմա 2019 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության միջազգային պահուստները աճել են 26.1%-ով կամ շուրջ 590 միլիոն ԱՄՆ դոլարով, տարեվերջին հասնելով 2.85 միլիարդ ԱՄՆ դոլարի մակարդակի։ Երրորդ հանրապետության պատմության մեջ Հայաստանի միջազգային պահուստները երբեք այսպիսի մակարդակ չեն ունեցել։ Բանկային համակարգի ակտիվները տարեսկզբից աճել են 16.9%-ով կամ 842 միլիարդ դրամով, տրամադրված վարկերի ծավալը 16.9%-ով կամ 528 միլիարդ դրամով, ներգրավված ավանդների ծավալը 20.7%-ով կամ 611 միլիարդ դրամով։ Միջազգային վարկանիշային գործակալությունները արձանագրված տնտեսական ցուցանիշների եւ վարվող ոլորտների քաղաքականությունների գնահատման արդյունքում բարձրացրել են Հայաստանի սուվերեն վարկանիշը, մասնավորապես Fitch-ը այն բարձրացրել է BB-, Moody's-ը BA3 մակարդակի։ 2019 թվականի բանկերում Հայաստանի ոչ ռեզիդենտներից ներգրավված ավանդները ավելացել են 48%-ով կամ 337 միլիարդ դրամով, կազմել են շուրջ 1 տրիլիոն դրամ։ Այս միտումը մի կողմից համահունչ է ցածր տոկոսադրույքներով շուկայներից դեպի բարձր տոկոսադրույքների շուկա կապիտալի հոսքի համաշխարհային պրակտիկայից, իսկ մյուս կողմից վերահաստատում է Հայաստանի տնտեսության, այդ թվում ֆինանսական համակարգի նկատմամբ օտարերկրյա տնտեսվարողների մոտ վստահության ամրապնդումը։ Շատ կարևոր է արձանագրել, որ 19 թվականի արդյունքներով առևտրային բանկերի կողմից տրամադրված վարկերի մեջ ժամկետանց վարկերի կշիռը նախորդ տարվա ընթացքում նվազել է դեկտեմբերին կազմելով ռեկորդային ցածր 0.85%։ Ինչի մասին է խոսում այս ցուցանիշը։ Այս ցուցանիշը խոսում է այն մասին, որ դեկտեմբերի դրությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վարկունակությունը, այսինքն իրենց վերցրած վարկերի սպասարկման կարողությունը եղել է աննախադեպ բարձր։ Այսինքն նախկինում երբեք այսպիսի ցածր տոկոս պրոբլեմատիկ վարկերի ժամկետած վարկերի չենք ունեցել։ Ուզում եմ նաև ընդգծել մեր, քանի որ կար բնապահպանական կոմպոնենտ մեր ծրագրի այսպես ամփոփիչ հատվածում, ուզում եմ ընդգծել, որ հաշվետու ժամանակաշրջանում դադարեցվել է թվով 4 մետաղական հանքերի շահագործման իրավունքը, հանքերից 3-ը եղել են ոսկու, իսկ 1-ը պղնձի հանքավայր։ 2019 թվականի ընթացքում տնկվել է 500,000 ծառ Հայաստանի Հանրապետությունում։ Իհարկե գիտեք, որ մենք այս տարի 10 միլիոն ծառի պլան ունենք, որովհետև դա մենք պլանավորում ենք որպես համահայկական ակցիա, բայց ճգնաժամը իր ուղումներն է մցրել եւ մենք այդ ակցիան կիրականացնենք այլ տրամաբանությամբ։ 2019 թվականին Սևանից ջրառը նվազագույնն է վերջին 10 տարիների համար, այսինքն վերջին 10 տարում երբեք Սևանից ավելի քիչ ջուր չի վերցվել, քան 2019 թվականին։ Եվ ընդ որում օրենքով նախատեսված 170 միլիոն խորանարդ մետր ջրից 26 միլիոն 26 միլիոն 140 հազար խորանարդ մետր պակաս է բաց թողնվել։ Օրենսդրական փոփոխության արդյունքում Սևանա լճից հավելյալ ջրառ իրականացնելու համար կառավարությունը ազգային ժողովին կարող է դիմել այն դեպքում, եթե պաշտոնապես հայտարարվել է երաշտ։ Իդեպ ուզում եմ ընդգծել, որ այս կետերից երկուսը առնվազն այս օրենսդրական նախաձեռնությունը եւ նվազագույն աշխատավարձի փոփոխության օրենսդրական նախաձեռնությունը բխել է ազգային ժողովից եւ այդ օրենսդրական նախաձեռնության հեղինակներն ազգային ժողովի падգամավորներ։ Ես ուզում եմ նաև որպես մեր գործունեության կարևոր ցուցանիշ, մեկ-երկու ցուցանիշ նշել նաև զինված
ուժերի հետ կապված եւ դուք գիտեք, որ մեզ համար շատ կարեւոր է զինված ուժերում մասնավորապես առաջնագծի պատշաճ կահավորումը, ու ես նախորդիվ արդեն հանրահայտ է սպառազինությունների ձեռքբերումը, բայց ես ուզում եմ արձանագրել հետեւյալը, որ հաշվետու ժամանակաշրջանում առաջնագծում տեղադրվել է 225 գերժամանակակից տեսադիտարկման սարք, արդյունաբերական հոսանք է ստացել 64 մարտական դիրք, մշտական ջուր է ստացել 134 մարտական դիրք, 35 մարտական դիրքում կահավորվել է մոդուլային բաղնիք եւ այսօրվա դրությամբ դուք գիտեք, որ զինված ուժերը անցնում են նոր սննդակարգի, այսօրվա դրությամբ զինված ուժերի ժամկետային զինծառայողների 74%-ը արդեն սնվում է նոր սննդակարգի համակարգով, մարտական դիրքերի 54%-ը սնվում է նոր սննդակարգով, առաջիկայում ամսի 8-ին նախատեսված է եւս մի բավական շոշափելի փուլ եւ մեր գնահատմամբ արդեն ամսի 8-ից զինված ուժերի ժամկետային զինծառայողների նոր սննդակարգով սնվող զինվորների թիվը կհասնի մոտավորապես 90%-ի, այսինքն այս process-ը նույնպես շատ լավ է ընթանում։ Ես ուզում եմ արձանագրել, որ 2019 թվականի բարձր տնտեսական ցուցանիշները նոր տեմպով եւ նոր ձևով արձանագրվեցին 2020 թվականի հունվար-փետրվար ամիսներին։ Հունվար-փետրվար ամիսներին տնտեսական ակտիվության ցուցանիշը մենք ունեցել ենք 8.7%, արդյունաբերության 15.3% աճ ենք ունեցել, շինարարության աճ 5.8%, առևտրի աճ 6.3%, ծառայությունների աճ 11.2%։ Եվ ուզում եմ ընդգծել, որ այս պայմաններում, քանի որ հետո ճգնաժամի մասին խոսելու ենք, սպառողական գների ինդեքսը եղել է 99.9%, այսինքն նախորդ տարվա առաջին 2 ամիսների համեմատ այս տարվա առաջին 2 ամիսներին մենք ունեցել ենք գների անկում։ Իհարկե տնտեսագետները սա միշտ չի որ լավ են համարում, հիմնականում վատ են համարում, բայց սպառողական քաղաքացիների կենսամակարդակի առումով սա շատ կարևոր ցուցանիշ է։ Միջին ամսական աշխատավարձերը աճել են հունվար-փետրվարին 10.4%-ով, արտահանումը աճել է 8.8%-ով։ Եվ կրկին ուզում եմ ընդգծել, որ 1000 խոշոր հարկատուների կողմից այս տարվա առաջին եռամսյակում պետական բյուջե վճարված հարկերի ընդհանուր մեծությունը 2020 թվականի հունվար-մարտ ամիսների համեմատ ավելացել է 11.3%-ով, իսկ 2018-ի համեմատությամբ 37.4%-ով։ Եվ ուզում եմ ընդգծել, որ ըստ էության գիտեք, որ մարտի 1-ից Հայաստանում արձանագրվեց առաջին կորոնավիրուսի դեպքը եւ մարտի 13-ից մենք մի լիարժեք մտանք ճգնաժամային փուլ իր բոլոր պարամետրերով եւ չնայած սրան 2020 թվականի բյուջեի եկամտային մասի առաջին եռամսյակի հարկային եկամուտները գերակատարվել են 8.9 միլիարդ դրամով։ Բայց ուզում եմ ասել, որ 2020 թվականի հունվարի վերջին պետական եկամուտների կոմիտեի նախագահը ինձ զեկուցել է, որ մենք եռամսյակի արդյունքներով սպասում ենք մոտավորապես 20 միլիարդ դրամի գերակատարում, բայց ճգնաժամի առաջին հարվածից մենք կարողացանք այդ գերակատարումը միայն կեսից պակաս չափով իրականացնել, բայց այնուամենայնիվ 8.9 միլիարդ դրամով գերակատարվել է ցուցանիշը։ Եվ այսպես մարտին սկսվեց մեր կորոնավիրուսային ճգնաժամը։ Եվ գիտեք, կառավարությունը նախաձեռնեց արտակարգ դրություն եւ հիմա ես ուզում եմ խոսել այն մասին, թե ինչպես մենք կառավարեցինք ճգնաժամը, ինչպես ենք կառավարում, ինչ արդյունքներ ունենք ճգնաժամի կառավարման, ունենք արդյունքներ, թե չունենք եւ ինչ ենք պատրաստվում անել հետագայում։ Առաջին գործողությունները արտակարգ դրություն սահմանափակումներ եւ ընդհանրապես հակաճգնաժամային մեր առաջին գործողությունը եղել է
նպատակը եղել է Հայաստանում խոճապ թույլ չտալը, որովհետև մենք աշխարհի բազմաթիվ երկրներում տեսնում ենք, որ կորոնավիրուսի դեպքերին զուգընթաց մենք տեսնում ենք խոճապային երևույթներ։ Երկրորդ ամենակարևոր խնդիրը, որ մենք մեր առաջ դնել ենք, ապահովել, որպեսզի առողջապահական համակարգը կարողանա սպասարկել կորոնավիրուսով հիվանդ անձանց, այսինքն բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն բուժօգնության կարիք, ստանան այդ բուժօգնությունը։ Ինչու է նման հարց ծագում։ Դե մենք տեսնում ենք, որ եվրոպական բազմաթիվ երկրներում հիվանդանոցային կարողությունները չէին հերիքում եւ մարդիկ ուղղակի վերակենդանացման բաժանմունքների ենթակա մարդիկ ուղղակի հոսպիտալացված էին զբոսայգիներում ծառերի տակ եւ այդպես շարունակ։ Այս նպատակով մենք սահմանափակումների շրջանում 300 համաճարակային հիվանդանոցային տեղերը առնվազն հնգապատկել ենք, դարձնելով 1500 մահճակալ, եւս 150 մահճակալ առաջիկա օրերին շահագործման կհանձնվի։ Բացի սրանից 600 հյուրանոցային հիվանդանոցային տեղ ենք նախապատրաստել ասիմպտոմ դեպքերի համար, այսինքն դուք գիտեք, որ մեր դեպքերի առնվազն կեսը, նույնիսկ կեսից ավելին, մարդիկ են, ովքեր կրում են կորոնավիրուս, բայց նրանք ոչ մի սիմպտոմ չունեն, ջերմություն չունեն, չեն հազում, չեն փռշտում, թոքաբորբ չունեն, բայց նրանք բարակակիր են եւ նրանց նկատմամբ մեր քաղաքականությունը ոչ թե այն է, որ մենք նրանց բուժենք, այլ մենք ապահովենք, որպեսզի նրանք ինչ որտեղ մեկուսանան, որպեսզի ուրիշներին չվարակեն։ 2300 հյուրանոցային տեղ ենք պատրաստել մեկուսացնելու համար կոնտակտավոր մարդկանց։ Այս ընթացքում մեկուսացվել են շուրջ 6000 մարդիկ։ Եվ ուզում եմ ընդգծել, շատ կարևոր է եղել առաջին օրվանից, որ մենք այս մեկուսացման եւ հակաճգնաժամային միջոցառումների ընթացքում մեր քաղաքացիներից որևէ մեկի արժանապատվությունը նսեմացնող, որևէ վերաբերմունք եւ որևէ գործողություն չանեն։ Եվ ուրախ եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում կարանտինի պայմանները ընդհուպ հայտնվել են տարածաշրջանային եւ միջազգային մամուլի ուշադրության կենտրոնում որպես օրինակելի ցուցանիշ, թե ինչպես պետք է այդ թվում ճգնաժամային ժամանակաշրջանում պետությունը վարվի իր քաղաքացիների հետ։ Այս ընթացքում, հարգելի գործընկերներ, մենք իրականացրել ենք արդեն իսկ 16 հակաճգնաժամային միջոցառում։ Եվ ուզում եմ ընդգծել, որ ազգային ժողովի ներկայացուցիչները լիարժեք մասնակցություն են ունեցել մեր հակաճգնաժամային միջոցառումների քննարկումը եւ ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին արդյունավետ համագործակցության համար եւ ընդգծենք, որ 16 հակաճգնաժամային միջոցառումների արդյունքում մենք հասցրել ենք արդեն իսկ կոնկրետ աջակցություն ցուցաբերել շուրջ 21000 տնտեսվարողի, նրանց հատկացնելով արտոնյալ վարկեր եւ ավելի քան 1 միլիոն մարդ, ավելի քան 1 միլիոն ֆիզիկական անձ կառավարությունից ստացել է ուղիղ աջակցություն։ Եթե հիշում եք, ճգնաժամային առաջին օրերից այս դահլիճում շատ ինտենսիվ քննարկվում էր եւ կար առաջարկներ, որ կառավարությունը վարկային որոշմամբ բանկային համակարգին պարտադրի տալ վարկային արձակուրդներ եւ ես իմ սկզբունքային դիրքորոշումը հայտնել եմ, որ վարչական որոշմամբ այդպիսի լուծումների չի կարելի գնալ, որովհետեւ դա կբերի մեր ֆինանսական համակարգի կայունության էական խաթարմամբ եւ մենք այս թեմայով առանց որևէ վարչական լծակի մշտապես հաղորդակցության մեջ են եղել կենտրոնական բանկի հետ, որը հաղորդակցություն է ապահովել նաև առևտրային բանկերի հետ, եւ ուրախ եմ արձանագրել, որ մայիսի 5-ի դրությամբ վարկային կազմակերպությունները եւ բանկերը վարկային արձակուրդ են տվել ավելի քան 472,000
ֆիզիկական անձանց եւ 15000 իրավաբանական անձանց։ Վերակառուցվել է 768150 վարկ ֆիզիկական անձանց եւ 16875 վարկ իրավաբանական անձանց։ Եվ հիմա ես գիտեմ, որ վերջին շրջանում, նաև հանրության շրջանում, նաև ազգային ժողովում, քաղաքական շրջանակներում քննարկվում է եւ իրոք շատ կարեւոր է արձանագրել մեր 16 հակաճգնաժամային միջոցառումները ինչ արդյունք են տվել եւ ունենք արդյունք ու մենք չափելի արդյունք, որտեղ մեր մտավախությունը ինչ էր հենց առաջին օրերից, որ այս ամեն ինչի արդյունքում մենք երկրում կունենանք սոցիալական կոլապս եւ հումանիտար ճգնաժամ։ Ընդ որում ես ուզում եմ արձանագրել որպես կառավարության գործունեության արդյունք, եթե հետաքրքրի ես մեր որոշումների կապը ասվողի հետ հարցոպատասխանի ժամանակ կարող եմ ներկայացնել, շատ կարևոր եմ համարում հետևյալը, որ մենք ֆինանսական շուկան նախ շատ արագ կայունացավ, դուք տեսաք, որ դրամի փոխարժեքի որոշակի անկայունության միտումներ սկսվեցին մարտի երկրորդ կեսին, բայց շատ արագ ոչ միայն վերադարձավ, այլև կենտրոնական բանկը այս ճգնաժամային շրջանում շուրջ 90 միլիոն դոլարի գնում է իրականացրել շուկայից։ Եվ մեր ֆինանսական համակարգը եւս մեկ անգամ ապացուցեց իր կայունությունը։ Հաջորդը, ի տարբերություն շատ այդ թվում զարգացած երկրների, մենք չունեցանք շուկայական կոլապս, այսինքն մեր ցուցափեղկերը չդատարկվեցին եւ մենք չունեցանք մի իրավիճակ, երբ որ մարդիկ չկարողանան խանութներից գնել իրենց անհրաժեշտ ապրանքները։ Շատ կարևոր եմ համարում անդրադառնալ գնաճին, որը նույնպես որոշակի անկայունության միտումներ ցուցաբերելով մեզ հաջողվեց շատ էֆեկտիվ թույլ տվեք ասել կառավարել գնաճը եւ մենք այսօր շուկայում այո ունենք ապրանքներ, որոնք թանկացել են, խոսքը հիմնականում վերաբերվում է նպարեղենի, մենք ունենք ապրանքներ, որոնք էժանացել են եւ մենք ունենք ապրանքներ, օրինակ որոնց գինը չի փոխվել, այսինքն եւ ունենք թանկացած, եւ ունենք էժանացած, եւ ունենք ապրանքներ, որոնց գինը չի փոխվել։ Բայց ընդհանուր առմամբ ես ուզում եմ ասել, որ շուկայում գնաճի առումով մենք ունենք լիարժեք հավասարակշռված վիճակ։ Սա չի նշանակում, որ ոչ մի բան չի թանկացել։ Սա նշանակում է, որ թանկացումները եւ էժանացումները եկել իրար հավասարակշռել են։ Ես բերեմ ձեզ օրինակ պարարտանյութի օրինակը։ Պարարտանյութի շուկայում մենք ունենք որոշակի գնաճային էֆեկտներ, որը գիտեք պարարտանյութը գյուղատնտեսության համար չափազանց կարևոր է։ Բայց մյուս կողմից մենք ունենք դիզելային վառելիքի գնի աննախադեպ աճ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում դիզելային վառելիքի գնի աննախադեպ նվազում։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետությունում դիզելային վառելիքը վաճառվում է 330 դրամով, ավելի ցածր 320, արդեն 300 չենք հասցնում հետևից փաստորեն։ Ինձ դիզելը 280-ով արդեն, հա, շատ ավելի լավ։ Ես ուզում եմ էլի մեր ուշադրությունը հրավիրել մի շատ կարևոր հարցի։ Երբ որ երկար տարիներ մենք կանգնում ենք հետևյալ խնդրի առաջ, եւ երբ որ միջազգային շուկաներում լինում էր գնաճ, մեր շուկան կայծակնային արագությամբ այդ գնաճին արձագանքում էր։ Երբ լինում էր գնանկում, դե այսօր, վաղը, մյուս օրը տեսնենք մյուս շաբաթ ինչ կլինի, այսօր մենք ունենք հակառակ երևույթը։ 2019 թվականին ես շատ կարևոր եմ համարում արձանագրել, որ ի հեճուկս համաշխարհային սննդամթերքի համաշխարհային գների բարձրացման Հայաստանի Հանրապետությունում հոկտեմբերի դրությամբ արձանագրվել է սննդամթերքի գների անկում, եւ դա միայն մի բանի շնորհիվ մենաշնորհային իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում հաղթահարված է։ Նույնը վերաբերվում է նաեւ բենզինի եւ դիզվառելիքի շուկային։ Հիմա արդյունքների մասին։ Արդյոք կառավարությունը ունի ցուցանիշներ, որոնցով մենք կարող ենք արձանագրել ի վերջո Հայաստանի Հանրապետությունում սոցիալական կոլապս, սոցիալական ճգնաժամ կա թե չէ։ Ես հիմա ուզում եմ հրապարակել տվյալներ,
որոնք իմ կարծիքով սենսացիոն են։ 2020 թվականի ապրիլի 29-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում եղել է արձանագրվել է 620,905 աշխատատեղ, խոսքը միայն այն աշխատատեղերի մասին է, որոնցով մարդիկ ստացել են աշխատավարձ։ Այդ աշխատավարձի համար ներկայացվել է եկամտային հարկի հաշվարկ եւ վճարվել է եկամտային հարկ։ 620,000 մարդ ստացել է աշխատավարձ ապրիլի 20-ի դրությամբ։ Ես ուզում եմ ընդգծել, որ փետրվարին օրինակ Հայաստանի Հանրապետությունում եղել է 618,000 աշխատատեղ։ 2019 թվականի ամռանը մենք առաջին անգամ արձանագրել ենք, որ Հայաստանի Հանրապետությունում աշխատատեղերը հատել են 600,000-ի սահմանագիծը։ Բայց մենք հիմա ճգնաժամի պայմաններում գոնե այսօրվա դրությամբ, ճիշտ է, անկանխատեսելիությունը մեծ է, մենք մայիսին չգիտենք ինչ կլինի, բայց մենք Հայաստանի Հանրապետությունում ապրիլի 20-ի հաշվետվություններով ավելի շատ աշխատավարձ ստացող մարդ ա եղել, քան փետրվարի դրությամբ։ Ընդ որում մարտին ապրիլին աշխատավարձի ֆոնդը կազմել է 123 միլիարդ 883 միլիոն դրամ, իսկ փետրվարին 119 միլիարդ 700 միլիոն դրամ, այսինքն ապրիլի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները մոտավորապես 3-4 միլիարդ դրամ ավելի շատ աշխատավարձ են ստացել, քան փետրվարին։ Սա ինչի համար եմ ասում, ցույց տալու համար, որ այո, արձանագրում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությանը այսօրվա դրությամբ հաջողվել է ճգնաժամը կառավարել այնպես, որ մենք կարող ենք վստահ խոսել սոցիալական ճգնաժամի բացակայության մասին։ Ես ձեզ հիմա ավելի սենսացիոն տվյալներ հաղորդեմ։ Դուք գիտեք, թե ինչքան քննարկվեց կոմունալ վճարների թեման։ Դա դարձել էր մի ժամանակ, այսպես ասած, ներքաղաքական թիվ 1 թեման, ոմանք նույնիսկ ուզում էին կոմունալների դրոշով հակահեղափոխություն անել։ Դուք գիտեք, որ մենք կոմունալների հետ կապված 14 ծրագիր ենք իրականացրել։ Եվ այդ 4 ծրագրի իմաստը որն է, որ մենք մոտավորապես 5 միլիարդ դրամ փոխհատուցել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կոմունալ վճարները։ Այն կանխավարկածով, որ մարդիկ պարտք են, չեն կարողանում վճարել, եւ մենք պետք է իրենց աջակցենք։ Իհարկե սա մի հսկայական սեգմենտի համար ճիշտ է, բայց այսօրվա դրությամբ ես ձեզ մի բան ասեմ, մեր փոխանցումներից 5 միլիարդ փոխանցումից մոտավորապես 2 միլիարդ դրամը հաշիվներին նստել է որպես կանխավճար։ Այսինքն 2 միլիարդ դրամ հիմա կոմունալների նստած է մարդկանց կոմունալների հաշիվներին, ովքեր իրենց կոմունալ վճարները փակել են։ Սա ունի երկու բացատրություն։ Առաջինը ապացուցված վիճակագրություն է, որ Հայաստանում անապահով խավի բաժանորդները ամենապարտաճանաչ վճարողներն են կոմունալ վճարների։ Եվ մեր հաշվարկներով 800 միլիոն դրամը մոտավորապես հենց այս սեգմենտի ժողովրդի հաշիվներին են նստել որպես կանխավճար։ Սա նշանակում է, որ 800 միլիոն իրենք ազատված են այդ վճարներից։ Մեր գնահատմամբ 1.2 միլիարդ դրամը նստել է այն մարդկանց հաշիվներին, ովքեր իրականում դրա կարիքը չունեն։ Եվ դրա պատճառը կառավարությունը նաև այս էր պատճառը, որ մենք այս որոշումը կայացնելիս շատ մտածում էինք, տատանվում էինք, որովհետև մեր ամենամեծ խնդրը հակաճգնաժամային միջոցառումներ իրականացնելիս եղել է հետևյալն է, ինչպես դարձնել մաքսիմալ հասցեական։ Բայց քանի որ մենք այլ գործիք չունենք, մենք որոշել ենք որոշակի էլեկտրաէներգիայի, գազի եւ ջրի սպառման մակարդակը վերցնել որպես հասցե, եւ բայց դրա արդյունքում մենք հիմա մոտավորապես 1.8 միլիարդ դրամ փոխանցել ենք այն մարդկանց հաշիվներին, ովքեր դրա անհրաժեշտությունը չունեն։ Թույլ տվեք ասել, հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում նման հիշատակման համար, այդ թվում նաև
մեծ թվով ենթադրաբար ազգային ժողովի պատգամավորների կոմունալ հաշիվներին մենք փոխանցել ենք մոտավորապես 20,000 դրամ յուրաքանչյուր բաժանորդի համար։ Եվ իմ կոչն է, խոսքը վերաբերվում է նրանց, ովքեր էլեկտրաէներգիա սպառել են, ասենք օրինակ 25,000 դրամի փետրվարին, շատ կարևոր է արձանագրել, որ մենք բոլոր փոխանցումների համար հիմք ընդունել ենք փետրվար ամսվա հաշիվները, որպես ձմեռային շատ օգտագործված հաշիվ։ Եվ ելի ես ուզում եմ մի անգամ կոչ արել է 1.8 միլիարդ դրամի մեր սիրելի հայրենակիցներին, նրանք ովքեր չունեն այդ կոմունալ աջակցության կարիքը, ես նրանց կոչ եմ անում, խնդրում եմ այդ աջակցել մեզ, որպես այդ 20,000 դրամը վերահասցեագրվի այն, հա? Կներեք, երբ որ ձեր բաժանորդային հաշիվները ստուգեք, դուք հիմա կտեսնեք, դուք վստահաբար ստացել եք այդ աջակցությունը, դուք կարող եք տեսնել, թե ինչքան եք ստացել։ Միջինը 20,000 դրամ, 16-րդ միջոցառման շրջանակներում բոլորը ստացել եք այդ աջակցությունը, եւ ես ձեզ կոչ եմ անում այդքանով գտնել ձեր շրջապատում մարդ, ով որոշակի կարիք ունի եւ այդքանի մասով այդ մարդկանց աջակցել ուղղակի։ Այսինքն շնորհակալ եմ նրանց, ովքեր արդեն այդ որոշումը կայացրել են, այսինքն դրանով դուք մեզ կօգնեք, որպեսզի կառավարության աջակցությունը, որը դա ելի եմ ուզում, դա ոչ մեկի գրպանից չենք ուզում գումար։ Մենք խնդրում ենք, որ մեզ ուղարկած գումարը վերահասցեագրեք, ճիշտ հասցեմ, եթե դրա կարիքը չունեք, դուք եք գնահատում, եթե դրա կարիքը ունեք, մենք ուրախ ենք նաև, որ աջակցելու հնարավորություն ենք ունեցել։ Հարգելի գործընկերներ, պատիվ ունեմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարողացել է, այդ թվում ազգային ժողովի օգնությամբ, կորոնավիրուսային սոցիալ-տնտեսական ճգնաժամը պահել կառավարելիության շրջանակում, սա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, բոլոր քաղաքացիները շարունակում են ապրել նույն կերպ, ինչպես ապրել են հունվարին կամ փետրվարին։ Սա նշանակում է, որ մենք բարեբախտաբար եւ ի հեճուկս բազմաթիվ ահազանգերի չունենք սոցիալական կոլապս եւ ճգնաժամ։ Բայց շատ ավելի կարևոր է ապագայի մասին խոսակցությունը, որովհետեւ թյուր է կարծիքը, թե ճգնաժամը անցել է կամ անցնում է, ճգնաժամը նոր սկսում է եւ մենք արձանագրում ենք, որ առաջիկա առնվազն 1 տարվա ընթացքում, մինչեւ մյուս տարվա մայիս, մենք ունենալու ենք կորոնավիրուսային ճգնաժամ։ Եվ բացի այդ ես ուզում եմ նշել կառավարության եւս մի իմ կարծիքով շատ կարևոր եւ բացառիկ ցուցանիշ Հայաստանի Հանրապետության կառավարության, արտերկրագործընկերների, հարևան երկրների, սփյուռքի հայկական կառույցների եւ անհատ քաղաքացիների ակտիվ աջակցությամբ ու օգնությամբ մարտի սկզբից Հայաստան է վերադարձել շուրջ 70,000, իսկ արտակարգ դրության հայտարարելու պահից ի վեր 23,000 քաղաքացի։ 70,000-ը հաստատվեց թիվը, հա, ճշտված։ Այո։ Եվ հիմա ուզում եմ նաև ասել, որ Հայաստան վերադարձած եւ Հայաստան լքած քաղաքացիների ցուցանիշը։ 2019 թվականի առաջին եռամսյակով Հայաստանի Հանրապետության 17,000 քաղաքացի ավել է վերադարձել, քան հեռացել է Հայաստանի Հանրապետությունից։ Սա մի կողմից լավ է իհարկե եւ ի կատարումն հայրենադարձության մեր քաղաքականության, բայց մյուս կողմից շատ լեգիտիմ հարց է բարձրացվում։ Բայց այդ մարդիկ, որ այս տարի արտագնա աշխատանքի մեկնելու հնարավորություն չունեն, ոնց են ապրելու այդ մարդիկ եւ ինչով են զբաղվելու։ Հարգելի գործընկերներ, պատիվ ունեմ հայտարարել, որ մենք որոշում ենք կայացրել, որ այս տարի կազդարարենք կրթական եւ առողջապահական ավելի քան 100 օբյեկտների նորոգման, հիմնանորոգման եւ կառուցման ծրագրեր։ Այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունը կմեկնարկի շուրջ ավելի քան 100
այս փուլում ասում եմ միայն կրթական եւ առողջապահական օբյեկտների շինարարության մեկնարկի մասին եւ մենք հույս ունենք, որ դրանով կապահովենք մեր արտագնա աշխատանքի մեկնող հայրենակիցներին, ընդ որում ոչ միայն այս տարի, այլև նաեւ մյուս տարի, որովհետեւ այդ սկսած կառուցապատումները բնականաբար մինչև տարվա վերջ չեն ավարտվելու եւ մյուս տարի շարունակվելու են։ Բայց հարց կամ մտավախություն։ Մենք ունենք մտավախություն, որ կառավարությունը կհայտարարի մրցույթները, կառավարությունը կհատկացնի ֆինանսավորումը, հիմա հարցը հետևյալն է, Հայաստանի Հանրապետությունում կան արդյոք ընկերություններ, ձեռնարկություններ, որոնք կմասնակցեն այդ մրցույթներին, կհաղթեն մրցույթներին, կիրականացնեն այդ շինարարությունը ստեղծելով նոր աշխատատեղեր։ Սա մեր ամենամեծ մտավախությունն է եւ նախորդ տարվա փորձը մեզ թույլ է տալիս նման մտավախություն ունենալ, որովհետեւ գործնականում նախորդ տարի մենք շատ լայն ճանապարհաշինական աշխատանքներ իրականացնենք, շինարարական եւ նախորդ տարի գործնականում շինարարական 100%-անոց պոտենցիալը ներգրաված էր աշխատանքի մեջ։ Այսինքն եթե մենք նախորդ տարի ուզենայինք, այսինքն ուզում էինք, կարող ենք կրկնակի ֆինանսները դնել, մենք այդ ճանապարհները չենք կառուցի, որովհետև այդ ճանապարհներ կառուցող ընկերությունները չկան։ Ես ձեզ ուզում եմ բերել մի օրինակ, հիմա սկսվել է Տավուշի մարզի Մակարավանք տանող ճանապարհի հիմնանորոգումը, ընդ որում ուզում եմ արձանագրել, որ այդ ճանապարհը երբեք ասֆալտապատված չի եղել, այսպես ինչպես հիմա, բայց մենք այդ ճանապարհը փորձում ենք վերանորոգել արդեն մի տարուց ավելի եւ մենք մրցույթ ենք հայտարարում եւ այդ մրցույթին ընկերություններ չեն մասնակցում։ Ինչու չեն մասնակցում ընկերություններ, որովհետեւ այդ ընկերությունները այնքան մրցույթների են մասնակցել, այնքան են շահել, որ իրանք այլ ի վիճակի չեն ավելի շատ աշխատանք անել։ Եվ ուրեմն այս 100 կրթական եւ առողջապահական օբյեկտների մասին հայտարարելով ես իմ կոչն է մեր շինարարության ոլորտի կազմակերպություններին, որ կոնսոլիդացնեն իրենց ուժերը, առաջիկայում արդեն մրցույթները կհայտարարվեն եւ ես հույս ունեմ, որ մենք կհաջողվի գալ համագործակցության այնպիսի մակարդակի, որ մենք արտագնա աշխատանքի մեկնող մեր քաղաքացիների համար ոչ միայն աշխատատեղ կապահովենք, այլև շատ լուրջ ներդրումներ կիրականացնենք առողջապահության եւ կրթության բնագավառում։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ խոսել նաև 2019 թվականին եւ այսօրվա դրությամբ միջև Հայաստանում հաստատված քաղաքական իրավիճակի մասին, որովհետեւ ինչպես հայտնի է, ժողովրդավարությունը մեր ծրագրի կարևորագույն դրույթներից մեկն է։ Շատ կարևոր է արձանագրել, թե ինչ իրավիճակ է քաղաքական Հայաստանի Հանրապետությունում։ Պատիվ ունեմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականի մայիսից ի վեր հաստատված է ժողովրդավարական կայունություն։ Հայաստանի Հանրապետությունը կայուն ժողովրդավարական պետություն է։ Գիտեք, Հայաստանի Հանրապետությունում շատ երկար տարիներ հաստատված է եղել ավտորիտար կայունություն։ Եվ ավտորիտար կայունության ֆոնին ժողովրդավարական կայունությունը երբեմն կարող է թողել անկայունության տպավորություն։ Բայց ես ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատված է ժողովրդավարական կայունություն, հաստատված է ժողովրդական եւ ժողովրդավարական իշխանություն եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական կայունությանը ոչինչ չի սպառնում։ Պատիվ ունեմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում չկա որևէ քաղաքական, կրիմինալ, մաֆիոզ ուժ, որը ի վիճակի լինի խաթարել Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական կայունությունը, որը ի վիճակի լինի Հայաստանում կասկածի տակ դնել 2018 թվականին տեղի ունեցած ոչ բռնի ժողովրդական
թավշյա հեղափոխություն։ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական կայունություն է հաստատված եւ հարկ եմ համարում ընդգծել, որ 2019 թվականին բոլոր միջազգային ժողովրդավարական ինդեքսներում Հայաստանի Հանրապետությունը արձանագրել է տպավորիչ անգամներով աճ, միջազգային ժողովրդավարական հանրության ետնախորշերից տեղափոխվելով միջազգային ժողովրդավարական հանրության թույլ տվեք ասել առաջնաբեմ։ Ինչ խնդիրներ մենք չենք կարողացել լուծել 2019 թվականին։ Մենք չենք կարողացել լուծել Հայաստանի Հանրապետությունում անկախ վստահելի դատական համակարգ ունենալու հարցը։ Եվ ես ուզում եմ ասել, թե ինչու մենք չենք կարողացել լուծել անկախ վստահելի դատական իշխանության հարցը։ Դրա համար կա գոյություն ունի մեկ պատճառ, որովհետև մենք իրոք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում լինի անկախ օրինական վստահելի դատական համակարգ։ Ես ուզում եմ սա շատ հստակ լինի բոլորիս համար։ Ոչ թե մենք ուզում ենք իշխանության կամ հեղափոխության կամ նույնիսկ ժողովրդի համար վերահսկելի անկախ դատական համակարգ, այլ մենք իսկապես ուզում ենք, որ Հայաստանում լինի անկախ դատական համակարգ։ Եվ սա սրա համար, որովհետև եթե մենք ուզենանք ունենալ կառավարելի դատական համակարգ, հին խամաճիկային դատական համակարգի փոխարեն նոր խամաճիկային դատական համակարգ, մենք դա վաղուց լուծած կլինեինք, ընդ որում դրա համար 1-2 զանգը կամ նույնիսկ զանգի բացակայությունը բավարար կլիներ, բայց մեր քաղաքական կամքն է, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությունը այլընտրանք չունի, ժողովրդավարությունից հետընթաց չի կարող լինել, ժողովրդավարությունը միայն պիտի առաջընթաց ապրի։ Բայց նաև ուզում եմ արձանագրել, որ անկախ դատական համակարգը այսօր մեր տնտեսական եւ քաղաքական հետագա զարգացման կարևորագույն գրավականն է եւ մենք այստեղ պետք է հետեւականորեն առաջ անցնենք։ Որն է եղել 2019 թվականի մեր ամենամեծ ձախողումը։ Մեր ամենամեծ ձախողումը 2019 թվականի եւ մինչեւ օրս շարունակվող Հայաստանի Հանրապետության ժողովրդից գողացված փողերի վերադարձի գործընթացն է եղել։ Եվ ես պետք է խոստովանեմ, որ այո, մենք այդտեղ ունենք անհաջողություն։ Այդ անհաջողությունը ունի եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Չնայած զուտ վիճակագրորեն ես ասել եմ դրա մասին, օրինակ հատուկ քննչական ծառայությունը 2019 թվականին պետական բյուջե վերադարձրել 7 անգամ ավելի շատ գումար, քան իր գոյության ողջ պատմության ընթացքում։ Եվ ազգային անվտանգության ծառայությունը, եւ քննչական կոմիտեն, եւ ոստիկանությունը նախկինի համեմատ պետական բյուջե վերադարձված գումարների թվերը տասնապատկել են, տասնապատկել։ Բայց սա միևնույնն է, ես համարում եմ, որ մենք այս ոլորտում կոռուպցիայի դեմ պայքարում ունենք անհաջողություններ։ Եվ այդ անհաջողությունները ունեն մի քանի շերտեր եւ ես ուզում եմ այդ մի քանի շերտերի մասին խոսել։ Առաջինը ուզում եմ լիարժեք խոստովանել, որ մեր դատաիրավական համակարգում կան նվիրյալ բարձր պրոֆեսիոնալներ։ Եվ այն ինչ որ մենք ունենք, թեկուզ այն արդյունքը, եւ այն նախադրյալները, որոնք մենք ունենք այդ բարձր պրոֆեսիոնալների շուրջօրյա աշխատանքի շնորհիվ։ Եվ ես նախկինում երբեք չեմ ասել, որովհետև գիտեք ինչու չեմ ասել, ուզել եմ համոզված լինել նոր ասել, չեմ ուզեցել դեկլարատիվ եւ քաղաքական հայտարարություն անել, բայց ես ասում եմ, որ այսօր, հենց այսօր Հայաստանի դատական համակարգում, իրավապահ համակարգում կան բարձր պրոֆեսիոնալ նվիրյալներ,
որոնք ոչ թե լոյալ կամ ոչ լոյալ են որևէ կառավարության կամ որևէ իշխանության նկատմամբ, նրանք նվիրված են իրենց աշխատանքին։ Ես հիմա չեմ ասի նույնիսկ իրենք ինչ տոկոս են կազմում ընդհանուր ֆոնը չփչացնելու համար, բայց մեր դատաիրավական եւ իրապահ համակարգում կան կոռուպցիոն համակարգի նվիրյալներ եւ կան դավաճաններ։ Եվ դա մեզ համար լրջագույն խնդիր է։ Մեր դատաիրավական համակարգում կան անգրագետներ, որոնք հոգով մաքուր են, պայմանականորեն։ Մտքով, հա, իրականում այո։ Հիմա շատ լեգիտիմ հարց կլինի, բայց 2 տարի է, ինչով էիք զբաղված։ Զբաղված էինք հետևյալով, երբեք չենք ուզեցել եւ հիմա էլ չենք ուզում թացը չորին խառնել։ Եվ ես էլի ուզում եմ հիշել աստվածաշնչյան հայտնի պատմությունը, որը վերջին 10 տարիների ընթացքում մի քանի անգամ վկայակոչել եմ իմ քաղաքական գործունեության ընթացքում։ Սոդոմի եւ Գոմորի կործանման պատմությունը եւ այս համատեքստում Աբրահամի եւ Աստծո երկխոսությունը։ Ներողություն, Հովտի, չէ։ Մի րոպե, Աբրահամի, հա, կներեք։ Թույլ տվեք ես իմ իմացածը։ Երբ որ երկխոսությունը հարց է տալիս, երբ որ իմանում է Սոդոմի եւ Գոմորի կործանման կամ գուցե քաղաքը խառնում է։ Հարց է տալիս, ասում է, եթե այդ քաղաքում 50 արդար լինի, կկործանես այդ քաղաքը էլի, այդ քաղաքի հետ նաև այդ 50 արդարներին։ Եվ պատասխանը լինում է հետևյալը, որ ոչ, չեմ կործանի։ Ասում է, լավ, եթե 10 արդար լինի, կկործանես, ասում է, ոչ, եթե 10 արդար լինի, այդ 10 արդարի շնորհիվ չենք կործանի այդ քաղաքը։ Բանը հասնում է նրան, ասում է, լավ, եթե մի արդար լինի, այդտեղ Աստված լուծում է գտնում, ասում է, այդ մի արդարին կհանեմ քաղաքից եւ մնացածի հարցը լուծեմ։ Եվ ես ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգում կան 10 արդարներ եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ խորհրդանական մեծամասնությունը դատաիրավական համակարգը քանդուքար չի արել, չի ավերել, միայն այդ 10-ը պայմանականորեն 10 է, խնդրում եմ բան չա, հետո մամուլը գրել է, հա 10-ում նկատիվները, անազգանների ցանկն հարաբար։ Այդ 10-ը պայմանականորեն 10 կամ 50 արդարների շնորհիվ, եւ ես ուզում եմ այս ամբիոնից այդ 50 արդարներին շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարության եւ ժողովրդի անունից, եւ ուզում եմ ասել հետեւյալը. Չնայած կոնկրետ արդյունքներ չկան, բայց հիմա ես 100%-ով համոզված եմ, չգիտեմ երբ, ինչ ժամանակացույցով այդ քննչական մարմինները եւ դատական մարմինները կասեն, բայց ես թույլ տվեք 100%-ով համոզվածություն հայտնել, որ ընթացող քննությունների արդյունքներով 100%-ով, ոչ թե 99, այլ 100%-ով կբացահայտվի երկար տարիներ Հայաստանում գոյություն ունեցած կոռումպացված ամբողջ համակարգը իր բոլոր ճյուղերով, իր բոլոր գործող անձանց, իր բոլոր մեխանիզմներով եւ իր ամբողջ դրամաշրջանառությամբ։ Եվ համոզված եղեք, բոլոր կոռուպցիոներները կկանգնեն պատասխանատվության առաջ եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդից գողացվածը կվերադարձվի։ Ուզում եմ նաեւ շնորհակալություն եւ գոհունակություն հայտնել այն փաստի կապակցությամբ, որ Հայաստանի ազգային ժողովը ընդունել է ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը եւ մենք առաջիկայում կունենանք բավարար գործիքակազմ ժողովրդից գողացվածը
ետ բերել ոչ միայն քրեական, այլև քաղաքացիական ընթացակարգերով։ Շնորհակալություն ուշադրության համար։ Պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։